Մի ժամից ավելի է նայում եմ, լսում եմ, էլի, բայց ամոթ է։ Ինչի է պետք այդպիսի բառեր եք օգտագործում։ Օ, ինչ եք ասում։ Հա, հիմա ես էլ սկսեմ ձեզ, ես էլ սկսեմ ձեզ խփել։ С вами прикалываться. И что? Дальше что? Не можете нормально общаться? Не можете нормально общаться? Мы же зрелые люди, мы же старшие люди. Հələ մի րոպե, օրինակ չեք ամաչում այն ֆակտից, որ այսօր ձեր ադրբեջանական բլոգերները էֆիր էին բացել ու Եռաբլուր էին քֆրտում ամբողջ օրը, այդ փաստերից չեք ամաչում դուք։ Բելա, նույն բաներն էլ ձերոնք են անում։ Ես ընդհանրապես դեմ չեմ այդպիսի բաների։ Ես դեմ չեմ այդպիսի բաներ անելու։ Օրինակ, ինչու եք դուք իմ հայերենով ուզում խոսել։ Ես ուզում եմ խոսալ, որ ես ամեն ինչ հասկանում եմ, դուք ինչ եք ընթանում։ Դուք ուրախ չեք, դուք ուրախ չեք, որ ես հայերենով շատ լավ եմ տիրապետում։ Իմ սուրբ հայերենով ես ուրախ չեմ, որ դուք խոսում եք։ Դուք ձեր լեզվով խոսացեք կամ է ռուսերենով։ Իա, բա դուք ինչու եք ռուսերենով խոսում։ Էս իմ լեզուն ա, քո լեզուն չի։ Ես ձեզ մի բան ասեմ, դա ձեր լեզուն չէ, ձեր լեզվի 90%-ը պարսկական եւ թուրքական բառերով են։ Ես չեմ ասում, Աջարյանն ասում։ Ձեր տառերը ադրբեջանական տառերը, Այ Բելա, ես չեմ ասում, Աջարյանն ասում։ Դու եկել ես հայերեն բան ես ասում, հա? Белла, Белла, это говорит, это пишет армянский языковед Аджарян։ Ձեր լեզուն էս ձևի ա, Թելման, լսի, ձեր լեզուն էս ա, բ, էդ ա ձեր լեզուն, ուրիշ լեզու չունեք։ Իսկ ձեր լեզուն գիտես ո՞րն է։ Էդ ա ձեր լեզուն, ուրիշ լեզու չունեք։ Չէ, չէ, Понравился тебе, да? Ձեր քաղաքները, գյուղերը պարսկական անուններով եք դնում։ Խառնել եք թուրքական ու պարսկական լեզուն, ձեզ լեզու եք սարքել։ Հիմա եկել ես ինձ բացատրում ես, թե որը որից հետո է կամ իմ տեսակին։ Արա դուք ինչքան պետք է ապրեք, որ իմ տեսակին հասնեք։ Արա հերիք ա էլի, լավ էլի, արա դե քանձրխ եք դուք, քանձրխ։ Արա, արա, շաբարանցի ես։ Թելման, թե Ադրբեջան ես դու։ Հա? Ամոթ է, ամոթ։ Թելման, որտեղից ես եղել։ Հələ մի րոպե, Թելման, Երևանցի եմ ես, բնիկ, բնիկ երևանցի եմ։ Բնիկ երևանցի ես։ Այո։ Օրինակ, որ բնիկ երևանցի ես, հայերեն խոսում ես, հայերեն տառերն գիտես, պետքա որ իմանաս, որ հայերեն տառերն 1600 տարուց ավել ա։ Ինչ ես եկել այստեղ ելույթ ունենում, թե պարսկական տառեր ա։ Ես չեմ ասում, դա Աջարյանն ասում, ձեր լեզվաբանը։ Մեր լեզվաբանը չի կարա տենց բան ասի։ Վայ Բելա ջան, գնա կարդա էլի Աջարյանը։ Ես ինչ կարդամ, ինձ պետք չի այստեղ իմ լեզվի մասին բան սովորացնել։ Իմ լեզուն յուրահատուկ լեզու ա, որը որ դարեր շարունակ հնչել ա, ու ես իմ լեզուն լավ գիտեմ, բայց ձեր լեզվի մասին ես գիտեմ, որ ձերը պարսիկներն են, թուրքերն են, քուրդերն են, լեզգիներն են, թալիշներն են, այս ինձ խառն եք։ Բելա, Բելա, այդ քեզ որ ասում ա, դա ստում ա։ Ադրբեջաներեն լեզուն դա հին թուրքական լեզու է։ Եվ հայերեն լեզուն ադրբեջաներեն որ թուրքական ա։ Որովհետև Ադրբեջանի այդ անունը Ստալինն ա դրել մեզ։ Մինչև Ադրբեջանի բառերը, այդ անունները։ Բայց Ադրբեջանի անունը Ստալինը որտեղ է վերցրել։ Բելա, ուզում ես լսել։ Անունը։ Հիմա լսի էլի, լսի։ Իմ տատու